Ֆրանսիական կառավարության եւ Եվրամիության միջնորդությամբ 8 հայ ռազմագերիներ վերադարձան հայրենիք։ Նշենք, որ վերադարձածներից 4-ը Շիրակի մարզից են։ Օդանավակայանում ռազմագերիներին տեղափոխող ինքնաթիռը Ֆրանսիական կառավարության եւ Եվրամիության պատվիրակության կողմից դիմավորեցին Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Ան Լույոն, Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար Անդրեա Վիկտորինը, Շիրակի մարզպետ Նազելի Բաղդասարյանը։ Վերջինս այսօր լրատվականի հետ հեռախոսազրույցի ժամանակ մանրամասներ հայտնեց կապված հայ ռազմագերիների վերադարձի հետ։ Այսօր ժամը 1-ին ինքնաթիռը վայրէջք կատարեց եւ մեր 8 հայրենակիցներ վերադարձվեցին Հայաստան, ինչը շատ կարեւոր եւ ուրախալի փաստ է մեզ համար։ Բոլորը արդեն բժշկական զննություն անցել են, հասցրել են խոսել նաեւ հարազատների հետ, տղաները կապ են հաստատել տուն, հարազատները կարծում եմ այս պահին արդեն Երևանում են։ Եվ այսօր երեկոյան կամ վաղն առավոտյան տղաները կլինեն տանը։ Ուզում եմ շեշտել, որ տղաների այս խմբի վերադարձը հնարավոր է դարձել անմիջականորեն Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի եւ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջնորդությամբ։ Եվ մենք շատ գնահատում ենք մեր բոլոր միջազգային կառույցների գործուն ջանքերը, ինչպես նաև հայաստանյան գերատեսչությունների աշխատանքները այս գործընթացը արագացնելու համար։ Ինձ համար որպես Շիրակի մարզպետ շատ կարևոր էր, որ վերադարձածների խմբի մեջ ունենք նաև ծնունդով շիրակցիներ, բայց համահավասար կերպով յուրաքանչյուր մեր հայրենակցի վերադարձին իհարկե շատ ուրախ ենք եւ շատ մեծ սպասումով այդ պահերը ու բերքրանքը մենք զգում ենք։ Իրապես ասում եմ, որ յուրաքանչյուր խմբի վերադարձից հետո ավելի ու ավելի մեծ է ոգևորությունը եւ նպատակային աշխատանքը, որ մեր տղաները օրշուտ տուն հասնեն։ Իրականում ասենք, որ գործընթացը շարունակական է եւ միջազգային բոլոր կառույցներով ու խողովակներով փորձում ենք օր առաջ վերադարձը ապահովել։ Եվ լիահույս եմ, որ տևական դադարից հետո այս խմբի վերադարձը կրկին մեկնարկային կետ կլինի եւ մոտ ապագայում կունենանք նորից վերադարձվածներ։ Ես հույս եմ հայտնում, որ այդ ժամկետը շատ մոտ ապագայում կլինի եւ համբերություն եմ մաղթում բոլորի հարազատներին։ Զինված ուժերի 2022 թվականի ուսումնական տարվա պատրաստության պլանի համաձայն փետրվարի 1-ից 4-ը Հայաստանի Պաշտպանության նախարարության վարչական համալիրում անցկացվել է զորամիավորումների, զորամասերի եւ ռազմաուսումնական հաստատությունների սպա իրավաբանների մասնագիտական հավաք։ Հավաքին հրավիրված էին նաեւ Հայաստանի զինվորական դատախազության մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի, փաստաբանների պալատի, Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության, Պաշտպանական ազգային հետազոտական համալսարանի եւ Պաշտպանության նախարարության կից հասարակական խորհրդի ներկայացուցիչներ։ Պաշտպանության նախարարության իրավաբանական վարչության կազմակերպած մասնագիտական հավաքի ընթացքում առանձնահատուկ ուշադրության են արժանացել զինված ուժերում իրավական ուսուցման, իրավակարգի ապահովման եւ օրինականության ամրապնման ուղղված միջոցառումների կազմակերպման, իրավապահ մարմինների հետ համագործակցության խորացման եւ զինծառայողների իրավագիտակցության բարձրացման հետ կապված հարցերը։ Հավաքի մասնակիցներն այցելել են Եռաբլուր զինվորական Անթեոն, հարգանքի տուրք մատուցել հայրենիքի պաշտպանության համար իրենց կյանքը զոհաբերած հերոսների հիշատակին։ Ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովն ազգային ժողովի 8-րդ գումարման երկրորդ նստաշրջանի ընթացքում աշխատել է գերծանրաբեռնված, գումարել է 1 տասնյակից ավելի նիստեր։ Հանձնաժողովի աշխատանքի առանցքային ուղություններից է պետական բյուջեի հետ կապված ազգային ժողովին վերապահված գործառույթների առելի մասի իրականացումը։ Այդ համատեքստում հանձնաժողովը կազմակերպել է համատեղ նիստեր ազգային ժողովի բոլոր մշտական հանձնաժողովներում, քննարկելու Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքը։ Բոլոր ծրագրերով քննարկել եւ հաստատել ենք պետական բյուջեն եւ ուշադրություն ենք դարձրել ինչպես թվային ցուցանիշներին, այնպես էլ ծրագրային բյուջետավորման տրամաբանության մեջ բոլոր արդյունքային ցուցանիշներին։ Բացի այդ, շատ կարեւոր դերակատարություն է ունեցել նաեւ հանձնաժողովը հետ բյուջետային վերահսկողության շրջանակներում։ Ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովը քննարկել է հաշվեքննիչ պալատի ներկայացրած ընթացիկ եզրակացությունները։ Ուսումնասիրվել են այդ բոլոր 18 ընթացիկ եզրակացությունները, որոնք իրենք կազմում են մոտ 1000 էջ, եւ դրանց արդյունքում որոշում է կայացվել, որպեսզի Էկոնոմիկայի նախարարության եւ Տարածքային կառավարման նախարարության ընթացիկ եզրակացությունները համատեղ նիստերի համապատասխան հանձնաժողովների հետ համատեղ նիստերի ընթացքում լրացուցիչ քննարկման առարկա դառնան եւ վերահսկվեն բոլոր խնդիրները, թերացումները, որոնք բնականաբար բարձրաձայնվել են։
Հանձնաժողովը քննարկել է նաև կենտրոնական բանկի խորհրդի անդամի ու հաշվեքննիչ պալատի անդամի թեկնածուների հարցը և տվել համապատասխան եզրակացություն։ Ազգային ժողովի 8-րդ գումարման երկրորդ նստաշրջանի ընթացքում ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովում է քննարկվել նաև անկանխիկ գործառությունների մասին օրենքի նախագիծը։ Քանի որ ինքը մայր օրենք էր և բազմաթիվ ոլորտների էր վերաբերվում, սոցիալական, առողջապահական, տնտեսական, կրթական և այլն, մենք տնտեսության և հասարակության տարբեր շրջանակների հետ բազմաթիվ աշխատանքային հանդիպումներ ենք իրականացրել, օրինակ գործատուների հետ, գրավատների ներկայացուցիչների հետ, փաստաբանների հետ, նոտարների հետ և այլ առողջապահության համակարգի ներկայացուցիչների հետ։ Հանդիպումների արդյունքում որոշվել է ունենալ այնպիսի օրենսդրական լուծում, որով հաշվի կառնվի շահագրգիռ անձանց մտահոգությունները։ Հաշվետու ժամանակահատվածում հանձնաժողովում քննարկվել է նաև հաշվեքննիչ պալատի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Հանձնաժողովը 8-րդ գումարման 2-րդ նստաշրջանի ընթացքում անցկացրել է նաև աշխատանքային քննարկումներ միտված ոլորտին վերաբերող օրենսդրության շարունակական բարելավմանը։ Արտահայտության նախարարի տեղակալ Գրիգոր Մինասյանը ծայրահեղ անհրաժեշտ է համարում սահմանադրական բարեփոխումներ իրականացնելը, սակայն ըստ փոխնախարարի կառավարման խորհրդարանական համակարգը պետք է նույնը մնա և կատարելագործվի։ Լրագրողների հետ զրույցում Մինասյանն այս մասին ասել է, պատասխանելով լրագրողի հարցին, թե ինչու անհրաժեշտություն առաջացավ հերթական անգամ փոփոխության ենթարկելու սահմանադրությունը։ Մենք բոլորս պետք է առաջնորդվենք այն սկզբունքով, որ ապրելով Հայաստանում, լինելով Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ուզում ենք ունենանք լավ դատաիրավական համակարգ և ունենք դատաիրավական բարեփոխումների ռազմավարություն և այնտեղ բոլոր այն մտահոգությունները, որ ունեն մեր քաղաքացիները, առկա են և կառավարությունը, արտահայտության նախարարությունը որպես ոլորտի պատասխանատու մեծ ջանքեր պետք է դնի, որ մենք բոլորս գոհ լինենք այսօրվա դատաիրավական համակարգից ամբողջությամբ։ Կարևորն էն է, որ ընդունենք շենքի մեջ են, ինձ համար հոգում են, մտածում են, մարի ժամանակավիճակը, կարծես նայում են, ստուգում են, ամեն ինչը, դա քիչ է, չտեսնված։ Մեկ ամիս է Ալիս Ղազարյանն ապրում է անոթևանների ժամանակավոր կացարանում։ Իր նկատմամբ վերաբերմունքից գոհ է, բայց հաճելի հիշողությունները միշտ թարմ են։ Այն լավ կյանքը թռավ գնաց մեր ձեռքից, միշտ։ Այնպիսի ջահելություն եմ հատկացրել, որ հիմա ջահելները ինչ են տեսնում, ինչով մենք ենք տեսնում։ Ջահելությունն ապրել է, սակայն աշխատելու ավյունը չի կորցրել։ Մի օր գործեմ, ուտով հիվանդանում եմ։ Ուզում եմ գնամ տուն, ես ընդդեմ տուն ունեմ վերկուսենականոց քվարտիրա։ Տորանին չեմ տեսել, մենք կարախոսով խոսացել եմ։ Լիտվայի քաղաքացի է Ալգիման Դարուկյանը, ամուսինը հայ է եղել, Պալանգայում են ծանոթացել։ 8 տարի անց տեղափոխվել են Հայաստանում ապրելու, ամուսնու մահից հետո դրսում է հայտնվել։ Անոթևանների կացարանում 2019-ից է ապրում, ձեռքի շնոր ունի, գուլպա է գործում, բարության դիմաց վարձահատույց լինելու։ Մեր բուշկուրի ամուսնու համար, ինքը մերսել է, հիվանդացել եմ նասկի գորժում։ Ճակատագրերը տարբեր են, այստեղ հայտնվելու պատճառն է նույնը, անոթևանների ժամանակավոր կացարանն այսօր բնակության միակ հասցեն է 77 անոթևանի համար։ Քաղաքացիները Երևանի թիվ 1 տուն ինտերնատի առանձին մասնաշենքում անհրաժեշտ ծառայությունները ստանում են 2022 թվականի հունվարից։ Պետական բյուջեով համաված է 47 միլիոն դրամ։ Այս տարվա միջնաժամկետ ծախսերի ծրագրում մենք ավելի ենք նախատեսվում, քան թե 22 թվականի բյուջեով էր։ Անոթևանների կացարանն ավելի բարվոք դարձնելու համար նորոգման աշխատանքներ են իրականացվում։ Պետությունը հոգում է օթևանից զրկված մարդկանց կեցության, սննդի հարցերը, բուժօգնություն է տրամադրում, անհրաժեշտության դեպքում տեղափոխում են հիվանդանոց։ Երկու անգամ սննդ է տրամադրվում, առավոտյան նախաճաշը և երեկոյան ընթրիքի այդ ընթացքում ժամանակահատվածում իրենք պետք է դուրս գան կացարանից, մանգան աշխատանք փնտրեն, որը որ հիմք կհանդիսանա արդեն կացարանից դուրս գալու և իրենք ապրելու սովորական կյանքով։ Ապրելու 90 օրը լրանալուց հետո, որպեսի մարդիկ փողոցում չհայտնվեն, հաճախ դուրս են գրվում, նորից ընդունվում։ Պետությունը հոգ է տանում, որ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարություն դիմաց ոչ մի քաղաքացի դրսում չմնա։ Ողոքի հերթական ակցիան ապայի թանկացման դեմ։ Մայրաքաղաքում ապայի թանկացման դեմ վարորդների խաղաղ ակցիան մեկնարկել է Ստեփան Շահումյանի արձանի մոտից։ Ակցիայի մասնակիցները մեքենաներն ըստ կարգի կայանել են ու քայլերթով շարժվել ապա բյուրոյի շենքի մոտ։
Ակցիայի մասնակիցները լրագրողների հետ զրույցում ներկայացրել են իրենց դժգոհությունները ապայի թանկացման դեմ, նշելով, որ գնալու են միջև դարձ։ Տեսեք, մեր ամեն մի քայլը անելուց առաջ մենք ակնկալում ենք արդյունք։ Ու ինչպես առաջորդն եմ ասել, այս անգամ էլ կկրկնվեմ, մենք գնալու ենք մինչև վերջ։ Այսինքն, ոչ այսօրվանով ինչ-որ բան վերջանալու, ոչ նախորդ անգամով, այսինքն շարունակական լինելու, մինչև հասնենք արդյունքի։ Այս փոփոխությունը մենք տրամաբանության մեջ չենք տեսնում, իսկ պատճառաբանությունները, կարծում եմ, բոլորը տեսել եք, դրանք հուսադրող չեն առնվազն։ Մենք շարունակելու ենք պայքարել, նաև հաջորդ շաբաթվա համար հրավեր ենք ստացել ազգային ժողովից բոլոր ապահովագրականների, բյուրոյի, մի խոսքով այս ամեն ինչի հետ առնչություն ունեցող անձանց հետ քննարկում անցկացնելու, ու մի պայմանով ենք ասել, որ դա ուղղակի ոչ թե հավաքվենք, զրուցենք, անցնի գնա, այլ փորձենք ուրեմն կոմպրոմիսային լուծում գտնել։ Բայց առաջի հերթին ասել ենք, չեք անում, որից հետո նոր սկսում ենք ուրեմն լուծումներ փնտրելը։ Այնուհետև թանկացման դեմ բողոքող վարորդները քայլելով ու ուսուլելով շարժվել են դեպի ԱՊԱ բյուրոյի շենքի մոտ։ Ակցիայի մասնակիցները նշել են, որ հարցը չլուծելու դեպքում պատրաստ են խաղաղ ակցիաները փոխարինել անհնազանդության ակցիաներով։ Այս պահին անհնազանդության ակցիաները չի խաղաղա, բայց ես ասում եմ, եթե ոչ մի բան արդյունք չտվեց այս վիճակով մեր քայլերից հետո, հաստատ այս ամեն ինչը վերասպելու է արդեն անհնազանդության ակցիաների։ Այս բոլոր վարորդները, ով հավաքվել են, հաստատ անկարգ վարորդ չեն։ Կարող է վարորդների մեջ լինի 1-2%, որ անկարգ վարորդներ են, բայց հաստատ սխալ արտահայտություն է դա, ու ինչ է նշանակում անկարգ վարորդներն են։ Թողեմ մի հատ քշենք, հրավիրում ենք վարման։ Ասում է, վթարի պատճառ դարձով վարորդներն են բողոքում։ Վթարի, ասեմ, քանի տարվա վարորդ են, մի հատ վթար չունեն, մինչև հիմա վթար չեմ ունեցել։ Ուրեմն այս փոփոխությունը ըստ գործադիր տնօրենի ձեր համար շատ լավ է։ Չէ, ես հետագանել եմ նայում։ Հիմա նայեք, ասեն, կարա լինի այնպիսի իրավիճակ, սառուցի վրա է, մերկա սառուցա, հիմա չուզենալով գնացիր, խփեցիր, մյա թանգանոց մեքենայի։ Ըստ այդմ քո ապան 300% թանգացավ։ Ես հետագան եմ նայում, ես չեմ նայում, մենակ ես 3000 դրամի համար չենք մենք էլ պայքարում, հասկացեք դու։ Բոլորը մտածում են, որ մենք ելել ենք 3000, չէ, մենք հետագանել ենք հաշվարկը, հետո գնում ենք, դեմն էլ կա, մենք բերեք, ոնց որ ասած, առաջ են նայենք։ Հիշեցնենք, ԱՊԱ համակարգի կայունությունն ապահովելու նպատակով տեղի են ունեցել փոփոխություններ ապահովագրավիճարի հաշվարկման մեթոդաբանության մեջ։ Չեզոքացվել են ռիսկայնության գործակիցները և հաշվեկշոպել բոնուսային ու մալուսային վճարները։ Փետրվարի 7-ի ժամը 11-ի դրությամբ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 391,588 դեպք, որից 352,985-ը առողջացած, 8,097-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 28,951 բուժարու։ Մեկ օրում կատարվել է 4,803 թեստավորում։ Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1,631 նոր դեպք, ապաքինվել է 2,349 քաղաքացի, արձանագրվել մահվան 11 դեպք։ Թեստավորումների ընդհանուր թիվը հասել է 2,783,288-ի։ Հունվարին աշխարհում գրանցվել է կորոնավիրուսի նույնքան դեպք, ինչքան նախորդ 6 ամիսներին։ Միայն անցած շաբաթ մոլորակի վրա հայտնաբերվել է մոտ 22 միլիոն վարակակիր։ Սա առավելագույնն է համաճարակի ողջ ժամանակահատվածի համար։ Միաժամանակ մահացությունն աճում է ավելի դանդաղ տեմպերով։ Հունվարին աշխարհում մահացել է ավելի քան 233,000 վարակակիր, ինչը 10%-ով ավելի է քան 2021 թվականի դեկտեմբերին։ Կոլումբիայի համալսարանից գիտնականները համարում են, որ կորոնավիրուսից հետո գլխում մարախուղի զգացողությունը կարող է հրահրվել գործընթացներով, որոնք շատ նման են Ալցհեյմերի հիվանդության ժամանակ տեղի ունեցողին։ Կորոնավիրուսով վարակված պացիենտների մի մասը բողոքում է մտքերում խառնաշփոթի և կոորդինացիայի խնդիրների, ուշադրությունը կենտրոնացնելու փորձերի ժամանակ դժվարությունների շուրջ։ Համանման բացերը ի հայտ են գալիս Ալցհեյմերի հիվանդության դեպքում։ Կորոնավիրուսից մահացած պացիենտների ուղիղ հետազոտությունը ցույց է տվել, որ նրանց մոտ իսկապես կան այդպիսի բացեր։
Ռուսաստանում արդեն ուժի մեջ են մտել կորոնավիրուսով հիվանդների հոսպիտալացման և մեկուսացման պարզեցված կանոնները։ Այժմ հիվանդները կարող են դուրս գրվել հիվանդանոցից ու տուն գնալ, նույնիսկ թեստի դրական արդյունքով, եթե իհարկե մեկ շաբաթ անցկացրել են հիվանդանոցում, նույնը վերաբերում է տնային մեկուսացմանը։ Բացի այդ դպրոցներում, առանձին դասարաններն ու մանկապարտեզների խմբերը մեկուսացման կանցնեն միայն, եթե COVID-ը հաստատվի 20%-ից ավելի աշակերտների մոտ։ Իդեպ Ռուսաստանը, ինչպես շատ երկրներ, հակառեկորդներ է գրել անցում հիվանդացության մակարդակով։ Հարյուրավոր մարդիկ դուրս են եկել Մադրիդի փողոցներ դժգոհելով հակակովիդ քաղաքականությունից եւ սահմանափակող միջոցներից։ Բողոքի ակցիան, որին մասնակցել են նաեւ պատվաստումների հակառակորդները, ավարտվել է Իսպանիայի խորհրդանի շենքի մոտ։ Երկրի իշխանությունները պլանավորում են փետրվարի 10-ից չեղարկել փողոցում դիմակների պարտադիր կրումը։ Այս որոշումը դեռ պետք է հաստատվի նախարարների կաբինետի կողմից։ Այս պահին 12 տարեկանից բարձր իսպանացիների 90%-ն արդեն ամբողջությամբ պատվաստված է կորոնավիրուսի դեմ։ Ռոտերդամում չնայած վատ եղանակին հազարավոր մարդիկ են միացել ցույցին ընդդեմ կառավարության, բողոքելով կորոնավիրուսի տարածումը զսպելու համար ձեռնարկած միջոցներից։ Ի տարբերություն նախորդ ցույցերի, այս մեկը խաղաղ է անցել։ Կազմակերպիչները խոստացել են մի շարք ակցիաներ անցկացնել առաջիկա շաբաթների ընթացքում։ Հանրային ճնշման արդյունքում Նիդերլանդների իշխանությունները սկսել են աստիճանաբար թույլատրել սահմանափակումները։ Իսկ Օտավայում հունվարի 29-ից չի դադարում կանադացի բեռնատարների վարորդների կողմից նախաձեռնած բողոքի ակցիան ընդդեմ պատվաստումային անձնագրերի։ Կանադայի մայրաքաղաքի իշխանություններն ու ոստիկանությունը խոստովանել են, որ իրենք այլևս չեն վերահսկում իրավիճակը եւ հավելյալ ռեսուրսների կարիք ունեն բողոքի ակցիան դադարեցնելու համար։ Օտավայի կառավարությունը քաղաքում արտակարգ դրություն է հայտարարել, ավելի վաղ վարչապետ Ջասթին Թրյուդոն ցուցարարներին անվանել էր մարգինալացված փոքրամասնություն։ Աննա Գրիգորյան, Կարեն Դեվոսյան, այսօր Դոնեցկից եւ Լուգանսկից հետո Դնեպրը ուկրաինական վերջին խոշոր քաղաքներ, որոնք 2014 թվականին եւ 15-ին հայտնվեցին Ռուսաստանի աջակցությունը վայելող անջատողական ուժերի ապստամբության թատերաբեմում։ Հիմնականում այս քաղաքում կազմավորված ուժերն էին, որոնք դուրս ելան ընդդեմ անջատողականների, եւ ահա այսօր նրանք մեծ մտահոգությամբ են հետևում այսօր զարգացող իրադարձություններին, երբ Մոսկվան շարունակում է մեծացնել ռազմական ներկայությունը Ուկրաինայի սահմաններին։ Մենք արդեն անցել ենք սրա միջով, ես կռվել եմ մինչև 2016 թվականը, ասում է Միխայել անունով հանդես եկող նախկին դիպուկահարը։ Ես գիտեմ, թե ինչ է պատերազմը, ասում է նա։ Պատերազմը, որը այստեղ հազարավոր կյանքեր խլեց, այժմ սպառնում է վերադառնալ։ Քաղաքը պատրաստվում է վատթարագույնին, հիմնանորոգելով իր հին խորհրդային ժամանակների բունկերները, որոնք ճակատագրի հեգնանքով կոչված էին պաշտպանելու քաղաքացիներին ՆԱՏՕ-ի հարձակումից։ Վիտալի Կերդրուկը, որը պատասխանատու է քաղաքի արտակարգ իրավիճակների արձագանքման համակարգի համար, ասում է, թե այս ապաստարանը միշտ պատրաստ է։ Տարբերաբար ստուգում ենք խողովակները, լույսը, ջուրը, անհրաժեշտ ամեն ինչ, որ անհրաժեշտության դեպքում մարդկանց ընդունենք, ասում է նա։ Չնայած պատերազմի սպառնալիքին, քաղաքը այնուամենայնիվ շարունակում է իր բնականոն ռիթմը։ Իրենց աշխատանքը ոչ մի օր չեն դադարեցրել քաղաքի օպերայի և բալետի թատրոնի արտիստները։ Շատ ուկրաինացիներ Ռուսաստանում բարեկամներ և ընկերներ ունեն, բայց իրավիճակը այսպես է զարգացել։ Մենք սովորել ենք այս ցավին և ապրում ենք դրանով, ասում է Տատյանա Գալնիկը Դնեպրի օպերայի թատրոնից։ Ուկրաինայի սահմանին ամիսներ շարունակ ռուսական զորքերի կուտակման արդյունքում առաջացած լարվածությունը այժմ վերածվում է տառապալից անորոշության, երբ մարդիկ այստեղ սպասում են, սպասում ու շարունակ տալիս նույն հարցը՝ պատերազմ թե խաղաղություն։ Թուրքիայի Սաքարիա շրջանում Հարսանյաց արարողության ժամանակ աղմկահարույց միջադեպ է տեղի ունեցել։ Հարսանյաց սրահը վերածվել է կռվի դաշտի։ Ծեծուջարդի հետևանքով 24 հոգի ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Դեպքի վայր են ժամանել մի խումբ ոստիկաններ և շտապօգնության աշխատակիցներ։ Մեկ հոգի բերման է ենթարկվել։ Սոցցանցերում լայն տարածում են գտել բջջային հեռախոսներով տեսաձայնագրված աթոռակռվի տեսարանները։ Կռվի պատճառն այն է եղել, որ Փեսայի ու Հարսի բարեկամների միջև վիճաբանություն է ծագել, որը վերածվել է աթորակրվի։ Սրահում բոլոր աթորները նետել են միմյանց ուղությամբ։ Մեկ այլ պնդման համաձայն ծեծկրտուքն առաջացել է նշանադրության ժամանակ զարդերի հետ կապված վիճաբանության հետևանքով։ Նշվում է, որ ամուսնացած զույգը պատրաստվում է դատի տալ իր հարազատներին իրենց օրը մղձավանջի վերածելու համար։
Ընթացիկ տարվա սկզբից ռուս խաղաղապազորախմբի ռազմական բժիշկները բժշկական օգնություն են ցուցաբերել Արցախի ավելի քան 200 բնակիչների։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապազորախմբի բժշկական ջոկատի ռազմական բժիշկները մարդասիրական բժշկական շրջայց են իրականացրել Մարտակերտի շրջանի բարձր լեռնային հեռավոր ճանկաթաղ գյուղում։ Նրանք բուժօգնություն են ցուցաբերել տեղի բնակիչներին, փախստականներին ու հարկադիր տեղահանվածներին։ Ռուս խաղաղապազորակազմի արտագնա բժշկական բրիգադի կողմից այց է իրականացվել Մարտակերտի շրջանի հեռավոր բնակավայրեր՝ բժիշկների, ակնաբույժի, ատամնաբույժի, վնասվածքաբանի և քիթ կոկորտ ականջաբանի կողմից ամբուլատոր պոլիկլինիկական օգնություն ցուցաբերելու նպատակով։ Ընդհանուր առմամբ մոտ 50 մարդ են կընդունել, ասել է ռուս խաղաղապազորակազմի ներկայացուցիչ Սերգեյ Իվանովը։ Ռուս խաղաղապա բժիշկները օգնություն են ցուցաբերել գյուղի մոտ 50 բնակչի։ Փետրվարի 1-ից 6-ը Շիրակի մարզում լույս աշխարհ եկել 37 երեխա, 20 տղա, 17 աղջիկ, տեղեկացնում է Շիրակի մարզպետարանը։ Հունվար ամսին Շիրակի մարզում ծնվել է 203 երեխա, 112 տղա, 91 աղջիկ, ծնունդներից 4-ը զույգ է եղել։ Քնչական կոմիտեի Տավուշի մարզային քնչական վարչությունում քրեական օրենսգրքի 242-րդ հոդվածի 2-րդ մասով հարուցվել է քրեական գործ Գանձաքար գյուղի սկզբնամասում տեղի ունեցած մահվան ելքով ավտովթարի դեպքի արդիվ։ Այս մասին տեղեկացնում է Հայաստանի քնչական կոմիտեն։ Նախնական տվյալներով 2022 թվականի փետրվարի 7-ին ժամը 1:10 սահմաններում տղամարդն իր BMW մակնիշի ավտոմեքենայով հիշյալ գյուղի սկզբնամասում դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել երկաթյա արգելա պատնեշին և տեղում մահացել, իսկ ուղևորը դիմել է բուժօգնության։ Նշանակվել են դատաբժշկական ու դատաավտոտեխնիկական փորձաքննություններ, կատարվում է նախաքննություն։ Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի ծառայողները փետրվարի 1-ից 7-ը մարզերում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 4386 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 55 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ սթափ 69 առանց վարորդական իրավունքի վկայականի 5 անձ, 31 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 38-ը աղանդապատված դիմապակիով, 5-ը առանց համարանիշերի, 75-ի համարանիշերը փակցված են եղել ոչ սահմանված հատվածում։ Նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Տեղեկացնենք, որ հանրապետությունում տեղացող ձյան պատճառով որոշակի դժվարություններ են առաջացել վարորդների համար։ Ճանապարհային ոստիկանությունը բոլորին հորդորում է, հատկապես բարձրադիր մարզեր ուղևորվելիս, երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով, խստորեն պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները և մեքենաների արագությունն ընտրել՝ հաշվի առնելով եղանակային պայմաններն ու ճանապարհածածկույթի վիճակը։ Փետրվարի 2-ին Տաշիրի ոստիկանների աչալուրջ ծառայության շնորհիվ ապօրինի պահվող հրացաններ արգրավվեցին։ Ժամը 17-ին բաժնի քրեական հետախույզները Տաշիր քաղաքի Երևանյան և Լճապնյա փողոցների խաչմերուկում շրջայցի ժամանակ նկատել էին ՎԱԶ-2121 մակնիշի մեքենա, որի սրահում հրացաններ կային։ Վարորդը Տաշիր քաղաքի բնակիչ էր, երկու ուղևորները Նորաշեն գյուղի։ Ստուգման արդյունքում պարզվեց, որ BM16 իժ և Վալտեր տիպի հրացաններից միայն վարորդին պատկանող Վալտերն է օրինական, իսկ երկու ուղևորների հրացաններն ապօրինի։ Ըստ նրանց, դրանք պատկանել էին հանգուցյալ պապերին։ Բացի այդ, ոստիկանները մեքենայի բեռնախցիկում հայտնաբերեցին աղվեսի մորթի։ Ըստ 31-ամյա վարորդի, նույն օրը ժամը 16-ի սահմաններում Նորաշեն գյուղի սարում իր անվան փաշվարված Վալտեր մոդելի հրացանով առանց թույլտվության ինքն էր որսացել աղվեսն ու առանձնացրել մորթին։ Հայտնաբերվեց նաև որսորդական դանակ։ Մեքենան տեղափոխվել է բաժնի հատուկ պահպանվող տարածք, հրացաններն արգրավվել են, նշանակվել է դատաձգաբանական փորձաքննություն, փաստի արդի ոստիկանության Տաշիրի բաժնում նախապատրաստվում են նյութեր։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի ծառայողները ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ ստացել էին հերթական օպերատիվ տեղեկությունը։ Տվյալ ներառնելու նպատակով նրանք համագործակցեցին Շենգավիթի ոստիկանների հետ։ Փետրվարի 4-ին ժամը 13:30-ին Մայրաքաղաքի Տիգրան Մեծի պողոտայից ոստիկանության Շենգավիթի բաժին բերման ենթարկվեց 4 տղամարդ, 3-ը Սևան քաղաքի, 1-ը Երևանի բնակիչ։ 33-ամյա Սևանցու անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց ապակյա խողովակ մոխրացած հետքերով։
նաև պոլիեթիլենային տոպրակով փաթեթավորված մեթամֆետամինի նմանվող բյուրեղանման զանգված՝ մոտ 5 գրամ քաշով։ Մոխրացած հետքերով դեղահաբի մի սրվակ էլ հայտնաբերվեց 27-ամյա սև անցու խուզարկությամբ։ 33-ամյա տղամարդում խուզարկությամբ հայտնաբերվել էր մեթամֆետամինի նմանվող զանգվածը ձերբակալվել է։ Նշանակվել է դատաքիմիական փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Փետրվարի 3-ին ժամը 16:30-ի սահմաններում ոստիկանության Սպիտակի բաժնում Միկին հաղորդում էր տվել, որ ժամեր առաջ Սպիտակ քաղաքի Ալեք Մանուկյան փողոցում գործող սուպերմարկետի դրամարկղի մոտ վերարկուի գրպանից գողացել են դրամապանակը, որի մեջ մոտ 100 000 դրամ փող կար։ Գաղտնի հափշտակությունը բացահայտվեց հաղորդումից րոպեներ անց քրեական հետախույզների արագ և օպերատիվ արձագանքման շնորհիվ։ Անհետաձգելի միջոցառումներով նրանք պարզեցին, որ տուժողի դրամապանակը գումարով հանդերձ գողացել է Երևանում հաշվառված 65-ամյա Միկին։ Նույն օրը ժամը 17-ի սահմաններում կասկածվողը Ապարան քաղաքի Գայի փողոցում հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության Սպիտակի բաժին։ Նա տվել է խոստովանական բացատրություն։ Գողոնը հայտնաբերվել է, դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։